Arkasından varif süreli kurye kaynar. Çişnasa da yes eşapat anıtat asfaz mert temayi şurcinizet xosum er uşad vıstah çayın bur. Et ent ent het er te iskapes bide pohan çayın mu hanzansı mı astun. Asan bur hasne mişpes bur ko gam kıta ent et pes eleli. O der çahasat yekfayr asas var artık ona temat evoç. Fark değil oca uğrama. Իսկապես ոչինչ պատահաբար չի, այսինք աստու կամքն է, որ մենք խոսենք, երթանք եւ իրավականներն էլ ենք։ Մենք երբեմն մտածում ենք, որ մենք ով ենք, ինչ ենք, մեր խոսքը ինչ արժեք ունի։ Ինչի ասեմ, այս ժողովրդի վիճակը երբեմն մարդ տեսնում է, հուսահատվում է իսկապես, ասում է, իմ խոսքս ո՞նց կարող է ազդի, ինչ ասեմ, կարող է նեղանա, կարող է ինչ-որ բան ասի, բայց Ես շփոթ մատ գրություն կարդացի, շատ իմ սրտի հետ խոսեց։ Ուրեմն մատ ցույց տալի անտառում մի հատ ծառ կրակա բռնում ու կենթանիներ ամենը կանգնում են, խոսում են այդ ծառի մասին։ Վայ, ինչ լավ սիրուն ծառ էր, այս սիրուն ճյուղեր ու ներտակը հանգստանում էինք։ Այն մեկն ասում է, տեսնես, թռչուններից բույն ունեն այդ ծառի վրա, տեսնես, ճուտիկ ունեն։ Հոլաս վերջապես ամենը այդտենց ամեն մեկը մեր բան խոսում էին, մեկ էլ տեսան մի հատ ծիտիկ, անընդհատ գնում է ծառի վրա վերադառնում, էլը գնում է, էլը գալիս է։ Մի հատ կենթանիներից մոտենում, ասում է, այ ծիտիկ, ինչ ես անում, վտանգավոր է այդ գործը, որ դու անում ես։ Ասում է, ես իմ բերանովս ստեմ այդ ջուր կա, մի հատ փոքր արվակ կա, ջուր եմ վերցնում, բերում եմ, լսում եմ այս կրակի վրա։ Ասում ախե քո բերանի ջուրը, մե պուտ ջուրը, ինչ կանի ես ծառի ես մեծ կրակին։ Ասում ամի գուցե ոչինչ չանի, բայց վաղը եթե Տեր ինձանից հարցնի, դու ինչ ես արել, ես Տերոշ մոտ երեսս պարզ կլինի։ Այսօրն էլ մեր վիճակը նույնն է, սիրելիներս, մենք երբեմն հուսահատվում ենք, երթամ ինչ ասեմ, եթե մեր բան ասեմ, մի գուցե նեղանա, կամ մի գուցե ասեն օգուտ չունենա իմ ասելս, բայց օգուտը դրանում է ամենանվազագույնը, որ մենք մեր Տերոջ առաջ ամոթով չենք մնա։ Այլա չեմ ասում, որ երթե ամեն մեկս մեր պարտ կկատարենք, անձրևը կաթիլներից է, չէ՞, եթե ամեն մեկս մենք մեր պարտ կկատարենք, այդ փոքրիկ աղոթները մեծ անձրևներ կտեղացնի մեր ժողովրդի վրա եւ մեզ փոփոխություններ կառաջացնի։ Մենք, ես լրիվ սատանայից եմ համարում այդ բանը, որ ուզում եմ մեր բերանը փակի, որ մենք չգնանք, որ չխոսենք։ Միշտ մեր Տերը անընդհատ ասել է՝ գնացեք, խոսեք, բացադրեք։ Ու մենք միշտ պիտի հիշենք այս ճուտիկի, այս ծիտիկի պատմությունը։ Ուրեմն Այս շաբաթը անընդհատ այս թեման էր իմ մտքիս մեջ, ուրեմն Մարկոսի երկրորդ գլուխ 13 համարը։ Եվ դարձյալ դեպի ծովի եզրը դուրս գնաց, և բոլոր ժողովուրդը նրա մոտ էր գալիս, և նա սովորեցնում էր նրան։ Հիմա 4-րդ գլուխ, առաջին և երկրորդ համար Մարկոսի։ Եվ դարձյալ սկսեց ծովի մոտ սովորեցնել, և շատ ամբող հավաքվեցավ նրա մոտ, մինչև որ նավի մեջ մտավ, և ծովի վրա նստեց, և բոլոր ամբողը ծովի մոտ ցամաքի վրա էին, և շատ բաներ էր սովորեցնում նրանց առակներով։ Երրորդ համարը էլի Մարկոսի 6-րդ գլուխ 21-րդ համար։ Եվ երբ որ Հիսուսը նավով դարձյալ այն կողմը անցավ, շատ ժողովուրդ նրա մոտ ժողովվեցավ։ Պատկերացրեք, 3 հատ համարն էլ նույն բանն ասում։ Միած ծով պատկերացրեք եզրին ժողովուրդը և Հիսուսը նավակի մեջ։ Ամեն տեղ ինքը հետ ձևեր ուսուսանում, ժողովուրդը հավաքվում էին, ինքը խոսում էր, բացատրում էր, բայց հետո աշակերտների հետ նավ էր նստում և գնում էր նավա։ Հիմա տեսնենք ծովի ափին ընդհանրապես ինչ է կատարվում։ Ծովի ափը կամ այդ բնիկ ժողովուրդն են, կամ տուրիստներ են, որ արձակուրդի համար են գալիս, չէ՞։ Գալիս են մեր շաբաթ 10 օր հանգստանում են, դե օգտվում են այդ ծովից, այդ ջուրից, մի խոսքով հանգստանում են, վերադառնում են։ Այս են հավատացյալներն այն, որ երբ իրանք իրանց հավատացյալ, իրանց քրիստոնյա են համարում, միշտ իրանց ամբողջ, այդ իրանց գործը քրիստոնյա լինելու համար են, որ
Տարին մի քանի անգամ եկեղեցի են ետում, ասում են, «Վա, ինչ լավ, հոգիս հանգստացավ, հոգիս թեթևացավ»։ Նույն այդ մարդիկն են, որ երթում են տարին մի անգամ արձակուրդ։ Արձակուրդ ինչից, արձակուրդ աշխարից, արձակուրդ չարից։ Ճիշտ այդ մեր շաբաթ արձակուրդը, որ մարդիկ տարվա մեջ արձակուրդ են գնում կամ երկու անգամ։ Այդ նման մարդիկ իրենց քրիստոնյա են համարում, բայց արդյոք այդպես է։ Երկրորդը այդ մարդիկ են, որ ծովի ափին են ապրում։ Մարդիկ կա որսորդ են, մարդիկ էլ կա, որ այդ կողքի, այդ տուրիստներից ու ինչ-որ ուրիշ եկամուտներ ունեն, այսինքն կապ չունի իրենց գործը ծովի հետ։ Օրինակ մթերք են ծախում, օրինակ ծովային զարդեր են սարքում ծախում, բան։ Դրանք են հավատացյալներն են, որ եկեղեցու հետ շփվում են, բայց այնպես, որ պետքն է, չեն հասկանում։ Մի խոսքով չեն հասկանում, իրանց իմացածը իրանց օգուտ չի տալիս, այդ իրանց իմացածը ներս չի մտնում իրանց սիրտը։ Երրորդ են մարդիկն են, որ ձկնորս են, այսինքն ջուրից ու ուղակի ձուկերից օգտվում են ու իրանց կյանքն են դրանով անցկացնում։ Այս այն հավատացյալներն են, որ իրանց ամբողջ այդ իրանց կյանքը, իրանց եկամուտը ծովից է։ Ու այս այն հավատացյալներն են, որ Աստու մեջ են ապրում, ոչ թե արձակուրդ են գնում, ոչ թե մենակ Աստուց սպասելիք ունեն, այլ 24 ժամ եւ շաբաթը 7 օր Աստու հետ են ապրում։ Սրանք այդ մարդիկ են, որ Աստուց են ստանում իրանց բարիքները, սրանք այն մարդիկ են, որ Աստված իրանց պաշտպանում է, Աստված իրանց նավի մեջ է, ու այս մարդիկ կարիք ունեն լողալ իմանան։ Ես ինչի համար եմ ասում, մեր հոգևոր իրավիճակը գանք տեսնենք ոնց ենք, ասկ մենք արդյոք մեր իրավիճակը եւ այն սպասելիքները, որ մենք Աստուց ունենք, արդյոք համապատասխանում են իրար։ Մեր վիճակը ոնց է։ Տեսեք, ջուրի եզրին որոշները գալիս են արձակուրդ, կարող է լող իմանան, կարող էլ չիմանան։ Շատերը նստում են այդ ափը, մի խոսքով երեխաներին մոտ չոփ-չոփ են անում, կամ էլ ջուրի մեջ ուղղակի նստում են, լող չգիտեն։ Որոշները կան լողալ գիտեն, բայց միայն մինչև այն չափ են առաջ գնում ծովի մեջ, որ երբ որ կանգնում են, իրենց ոտի ծայրը զգում են գետին ա կպնում։ Այսինքն էլի ուզում են, որ կպած են գետնից։ Սրանք են հավատացյալներ են, որ թեկուզ Աստուը ծանոթ են, բայց էլի չեն վստահում Աստուն։ Էլի իրանց են վստահում, իրանց մտքին են վստահում, իրանց մտածածին են վստահում։ Բայց այն մարդը, որ լողալ գիտի, էլ համարը կարևոր չի 1 մետր ջուրի խորությունը թե 10 մետր, կարողանում է հանգիստ լողալ։ Եվ մենք այն ժամանակ, հոգևոր մարդը այն ժամանակ կարող է ձուկնորս լինի, որ լավ լողալ իմանա, որ էլ չնայի ոտը կպնում է գետին, թե չէ, հույսը իրա վրա չէ լի, այլ կտրված ամեն ինչից հույսը Աստու վրա լինի։ Ու այդ մարդիկ են, որ կարող են Աստու համար ձկնորս դառնալ, այն մարդիկ են, որ կարող են Աստու համար փառք բերեն, եւ այդ մարդիկ են, որ կարող են Հիսուսի մեջ նավակ մտնեն։ Ձկնորսը չի կարող լող չիմանա, որտեղ ամեն րոպե կարող է ինչ-որ բան պատահի։ Ուրեմն իր հույսը դնում է Աստու վրա, չի դնում իրա վրա, չի դնում, որ ոտը արդյոք հասնում է ծովի հատակին, թե չէ, իրան հանձնում է լրիվ Աստուն։ Եվ այդ ժամանակա, որ մենք կարող ենք ձկնորս դառնանք, ինչպես Պետրոսը, ինչպես մնացած աշակերտները։ Հիմա տեսնենք մենք ինչ ենք անում, մենք մեզ հետ ուղիղ, մենք մեզ ճիշտ ենք տեսնում, մենք մեր մասին ճիշտ ենք մտածում, մենք մտածում ենք մենք հավատացյալ ենք, բայց իսկապես որ մեկն ենք, արձակուրդ ենք էթում եղբայրակցություն, արձակուրդ ենք էթում եկեղեցի, թե իսկականից էթում ենք Աստուն հանդիպենք։ Մենք լողալ իմանում ենք, մենք Աստուն վստահել իմանում ենք, մենք իսկապես Հիսուսը մեր նավակի մեջ ա, մենք Հիսուսին ճանաչում ենք։ Մի հատ պատմություն պատմեմ, ուրեմն երեք հոգի մահանում են, առաջին գնում ա, հասնում ա, ասում ա, ես դրախտ պիտի էթամ, դիմացի հրեշտակ, դիմացինի անձնավորություն, ասում ա, դու ո՞վ ես, ասում ա, բա դու չգիտես ո՞վ եմ, ես այնինչ եկեղեցու մեծ հովիվն եմ, ես այսինչ պաշտոնն եմ ունեցել եկեղեցու մեջ, այսինքն ինքը իրան շատ մեծ էր համարում, ասում ա, շատ լավ, դու գնա ձախ։ Երկրորդ մարդը գալիս ա,
Ասումա դու որտեղ ես ուզում ես, ասումա իհարկե դրախտը, ես գիտեք քանի տարի է հավատացյալ եմ, ինչքան եկեղեցի եմ գնաց է, ինչքան ես եմ արել, ինչքան են եմ արել, ասումա շատ լավ, դու էլ համեցի ես ձախը, երրորդը որ գալիս ասումա վայ Տեր Իսուս ջան, գրկումա Տեր Իսուսին, այսինքն ինքը ճանաչում էր Տեր Իսուսնա, նրանք կարող է շատ գիտելիք ունեին Աստծո մասին, բայց Աստուն չէին ճանաչում. Գիտելիկը դեռ չի նշանակում մենք հավատացյալ ենք։ Մենք արդյոք իսկականից Հիսուսին ճանաչում ենք, Աստծո իրան հանդիպել ենք։ Ասում եմ աշակերտները իմ ձայնը լսում են, ու այդ մարդիկ, որ չեն ճանաչում, ասում եմ հեռու գնացեք ինձանից։ Չի ասում, իրան կարծում են, թե հավատացյալ են, բայց երբեք Հիսուսին չեն ճանաչում և չեն տեսել։ Բայց այդ կինը տեսել էր, ոչ եկեղեցու գլուխ էր, ոչ տարիների հավատացյալ էր, մենք մեզ չխափենք սիրելին էր, եկեղեցի երթալ, եղբայրակցություն ետալ, անգամ Սուրբ Գիրք կարդալ, աղոթել, դրանք ոչ մեկը ոչի չի նշանակում, մինչև դրանք մենք մեր կյանքում չգործադրենք, դրանցով չապրենք, մենք 24 ժամ և շաբաթը 7 օր պիտի քրիստոնյա լինենք, ոչ թե կիրագի գանք եկեղեցի, մեկի հոգիներս հանգստանա ու գնանք տուն էլը նորից աշխարը, այդ ի՞նչ տարբերություն ունենք մենք աշխարհիկ մարդկանց հետ, մեր տարբերությունը այն ժամանակա, որ Հիսուսին մոտիկից ճանաչենք և իրան իսկապես լույս լինենք, այդ ժամանակ ամեն մեր աղոթքը լսելի կլինի, ճիշտ աշակերտների նման, որ իրանց աղոթքը լսելի էր և իրանց բժշկություններին անում, հրաշներին անում, և Աստված իրանց հետ խոսում էր, Աստված իրանց հետ խոսում էր, մեր աղոթները մի կողմանի էլի, մե բան են չի, աղոթքը երկողմանի է, պիտի սովորենք, լսենք Աստուց, ինչպես որ կյանքում Աստված մի հատ բերանը տվե երկու հատ ականջ, այսինքն երկու անգամ լսի, մի անգամ խոսա, նույնն էլ հոգևոր կյանքում մենք պիտի կարողանանք լսենք Աստուց ձայնը։ Ես Մարկոսի երկրորդ գլուխ 13 համար, և դարձյալ դեպի ծովի եզրը դուրս գնաց ներողություն, Մարկոս 4:34, և առանց առակի չեր խոսում նրանց հետ, բայց առանցին իր աշակերտներին ամեն բան մեկնում էր, այսինքն ինչ, այսինքն ժողովրդի ամբոխի հետ, առակներով էր խոսում, բայց հետո որ հանգստանում էր, հետո առանձնանում են աշակերտների հետ, ինքը սկսում էր բացադրել, մեր այդ առակները բացադրում էր, որ աշակերտների համար հասկանալի դառնա, այսինքն եթե մենք իսկականից Աստծո մեջ ենք, Աստված մեզ համար բացադրում է, իր հետ երկխոսություն ունենք, այսինքն ինչ որ մտածում ենք, ամեն ռոպե Տերը մեզ հետ ա ու մեզ հետ խոսում ա, կապ չունի տունն ենք, կապ չունի քնած ենք, կապ չունի պարկած ենք, կապ չունի նստած ենք, ամեն մեր կյանքը պիտի Քրիստոսի մեջ էլի, ոչ թե միայն եկեղեցի գալուց, ոչ միայն անգամ աղոթելուց, մենք պիտի ամբողջովին իրա մեջ ելենք, ինչպես որ լողորդը ջուրի մեջ, էլ չի նայում ոտը գետին ասնի, ամբողջովին է ջուրի մեջ լողում ա, մենք պիտի սովորենք, որ Աստու մեջ այդ ձև վստահենք իրան, այդ ձև մեզ հանձնենք իրան, այդ շատ կարևորը, ու այն ժամանակ Աստված կսկսի մեզ հետ խոսել, մեզ բացադրել, մեզ երկխոսության մեջ ելենք, ու կսկսենք ճանաչել իրան, ինչպես այդ ծեր կինը, որ ճանաչում էր, այն մարդիկ կարող է եկեղեցու գլուխին, կարող է տարիների հավատացյալին, բայց երբեք Քրիստոսին չէին հանդիպ է, ես միշտ մենք պիտի հաշվի առնենք սիրելիներս, մենք պիտի իմանանք ամբոխ ենք, թե աշակերտ, շատ մարդիկ կային այդ ծովի եզրին, բայց Հիսուսը 12-ին ընտրեց, Աստու խոսն ասմա կանչվածները շատ են, բայց ընտրվածները քիչ, պիտի ձգտենք Աստուն մոտենանք, պիտի ուզենանք, որ իսկականից աշակերտ լինենք, հատկապես ես մեր երկրի ու մեր ժողովրդի հոգևոր վիճակը տեսնելուս, տեսնում ենք ինչքան կարիքի մեջ է, իսկապես այդ վառվող կրակն է, եթե համեմատենք, այդ վառվող կրակն է, ու ամեն մի կաթիլ մեր Աստու խոսքը կարող այդ կրակը մարի, ամեն մի կաթիլներից է, որ միանումը անձրև է լինում,
Եվ երբեք չարհամարենք մեր աղոթները, եւ այն ինչ որ փափագում ենք մեր երկրի համար, պիտի աղոթենք, պիտի աղոթենք մեր երկրի, մեր ժողովրդի համար, որ Աստված հովելի մարգարության մեջ, որ ասում է վերջին անձրևները կտեղա մեզի պարգևի, մենք կարող ենք առաջին ազգն ենք էլե, որ ընդունել ենք, որ պետական մեր քրիստոնեություն ընդունել ենք, բայց հիմա ինչ վիճակի ենք, սիրելիներս, անկեղծ լինենք. Հիմա որտեղ ենք Քրիստոսի մեջ։ Ուրեմն աղոթենք, որ Աստված վերջին անձրևները տա մեր երկրին, մեր ժողովրդին։ Իր պաշտպանությունը գա մեր վրա։ Մենք որպես հավատացյալ պիտի լույս լինենք, աղ լինենք, օրհնենք մեր երկիրը, մեր ժողովուրդը, պիտի այս խավարն ու այս պատերազմի հոգին հեռացնենք։ Մենք արտոնություն ունենք, Աստուք խոսքը ասում է, դուք կարող եք կապեք, կարող եք բացեք։ Մեր աղոթները այն ժամանակ, որ Աստուն հանձնված է, լենք դերակատարը, իսկականից դերակատարը, բայց հավատքով։ Եսօր մատ նոր սովորություն, ես մտածում եմ, որ ինչքան լավ կլինի, իսկապես Աստված ուզում է, որ մենք մեր բերանը օրհնությունով բացենք, լավով բացենք, ոչ թե հուսահատությունով ու չարով։ Ես միայն նոր բան եմ մտածում, մտածում եմ, ինչ լավ կլինի ձեր հետ, այսինքն ձեզ էլ փոխանցեմ, օրինակ հեռուստացույցը ցույց է տալի ամեն օր ինչքան ծնունդ կա երեխաների, չէ՞։ Ինչքան տղա է ծնվում, ոյ ասում եմ, ոյ ինչ լավն են, սիրուն են, բան, բայց չէ, աղոթենք, օրհնենք իրանց, հենց այդ ժամանակ, որ ցույց է տալիս այդ երեխաներին, աղոթենք, օրհնենք, ասենք Աստու օրհնությունը ձեր վրա, ամեն ինչ աղոթք, որ այդ րոպեին տեր դնում է ձեր սրտի մեջ, թող Աստու շնորհքով, վախով, սերով մեծանան, վաղվա մեր երկրի համար կատարյալ մարդիկ դառնան, Աստու մարդ դառնան, Աստված մեր երկրին օրհնի, Աստված մեր ժողովրդին օրհնի։ Այդ մենք կանշված ենք, որ ամեն մեր խոսքը, մեր գործը արժեք ունի, չկարծենք, որ անտեղի, ասում է, ինչպես ասում է, միայն սառը ջուր մեկին տակ այդ բարձկը չի կորի, իսկապես, երբ որ հավատքի մեջ էլ մենք աղոթում ենք, օրհնում ենք, կամ ինչ որ պայքարում ենք, այդ Աստու համար արժեք ունի, եւ չհուսահատվենք, եւ իմանանք, որ ամեն մեկիս աղոթքը, երբ որ միանում է, ամեն մեկը մեր լույսիսյուն է, որ երկնքից իջնում է, եւ Աստված մեզ կօգնի եւ կօրհնի, եւ գաղտահարենք ամեն իրավիճակ, թող գողիատներ լինեն մեր առաջը, թող ինչ ուզում ա լինի, ինչպես Դավիթը չվախեցավ եւ ասավ, ես իմ Աստու անունով եմ գալիս քո վրա, այսօր շատ գողիատներ կա մեր երկրի առաջ ծառացած, մեր ժողովրդի առաջ ծառացած, մենք պիտի կանգնենք, պիտի Դավիթներն ելնենք մեր աղոթներով, Աստուն կանչենք, որ մեզ համար պայքարի, Աստված մեր մեջքին էլի, եւ այդ գողիատների խոսքերը ասենք, լռեք, պապանձվեք, ինչպես որ Հիսուսը նավակի մեջ այդ փոթորիկին ասավ, պապանձվիր, լռիր, մենք էլ նույնն ա, մենք պիտի մեր ունեցածից օգտվենք, որպես հավատացյալ Սատանան ուզում ա մեզի գործից գցի։ Այսօր հավատացեք, այսօր ես մտածում եմ, գամ չգամ, բայց գհավատակ երեք գիշեր ես չիմ կարողանում ստեից տե քայլեմ, ես ամուսինս միանգամից նենց հարցակում էր, չեմ անում, զարմանալի, մենակ ասամ, եթե անգամ տոտի-տոտի եմ գնացե, փայտով եմ գնացե, ինչպես գնացեր եմ, ես այսօր գգնա, ու առավոտը, որ արթնացամ, աղոթամ, առավոտ արթնացամ, պարբ տիրոշ լավ եմ, ուզեմ ասեմ, Սատանան ամեն ձևի, ամեն հնարքից օգտվում է մեր մեզի գործի սկցի, մեր մեքենան կանգնացնի, բայց երբ որ հավատքով աղոթում եք ու դեմ եք գնում, Աստված ինքը զորություն ա տալի, եւ այդ մեզ համար փորձառություն ա ելու, մենք զորանում ենք, աղոթենք սիրելիներս, մեր երկրի համար, մեր ժողովրդի համար օրհնենք, կապենք պատերազմի հոգին, խաղաղություն արձակենք մեր երկրի վրա, մեր խաչը խփենք մեր երկրում, եւ մեր թշնամիներին ասենք, լռեք, պապանձվեք Հիսուսի անունի ու արյան զորության, ամեն։